1933 թվականի նոյեմբերի 17-ին Հրազդան քաղաքում Վոլոդիա և Գյուլնարա Հարությունյանների ընտանիքում ծնվեց հայազգի ապագա հերոս Մհերը։ Նրան մեծացել է ցեղասպանությունից մի կերպ փրկված Համբարձում պապը, ով թորանն էր փոխանցել կորցրած հայրենիքի մասին բոլոր հիշողությունները, մեծացնելով հայրենի հողին ամուր կապված նվիրյալ։ Ղարաբաղյան շարժման հենց առաջին օրերից Մհերը գտնվել էր իրադարձությունների կենտրոնում։ 1989 թվականին, երբ դեռ 15 տարեկան էր, փախչելով տանից իր համառության շնորհիվ միացել էր Դաշնակցության Հրազդանի ջոկատին և տարիքի պատճառով ստացել էր ճուտ մականունը։ 90 թվի այդ օրերն էր, հետո ասացի, ես ձեր հետ ուզում եմ գամ դիրքեր, չէ, ասացինք, դեռ տարիքը փնտրա, ասում, «Բոն արդեն մի քզին ամ դերքում»։ Այդ փամփուշները սկզբից անեցի ցույց տվեց, ասաց, «Սեքսենս բանը գոնեմ, եթե ինձի տանեք, ես ինձ սահ կտամ ձեզի»։ Չէ, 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 մեկ էլ դերքս տարա, այդպես պիստոլետ որ հանեցիս, տեսնես ազարմացած, ես ի՞նչ կատարել»։ Չնայած մականվանը, նրա դերը ահռելի էր, հայրենիքի պաշտպան Մհեր Հարությունյանը հավատարիմ դաշնակցականի իր երդմանը չխնայեց իր կյանքը, խառնելով արյունը այն հողին, որի համար մարտնչել էր նվիրյալ ընկերների հետ։ 1991 թվականի ապրիլին Արարատ Սահակյանի հրամանատարությամբ նա ուղևորվել է Գետաշեն, որտեղ էլ ծանոթացել է Թաթուլ Կրպեյանի, Կարոտ Մկրտչյանի, Պետրոս Ղևոնդյանի, Ալբերտ Ալավերդյանի հետ։ Հպարտությամբ էր հիշում մարտական ընկերներին, սակայն չէր կարողանում ներել իրեն Շուշիի լեգենդար հրամանատար Պետրոս Ղևոնդյանի կողքին չլինելու համար։ Մինչ Մհերը Ֆիզուլիում էր, Քելբաջարում փետրվարի 14-ին զոհվեց սիրելի հրամանատարը։ Երասխավան, Գետաշեն, Լաչին, հարավային շրջաններ, Մարտակերտ, Շուշի, սրանք ընդամենը չնչին մասն են այն վայրերի, որոնց համար Շուշիի անասնակի գումարտակի տղաների հետ մարտնչել է Մհեր Հարությունյանը։ 2016 թվական, և ահա կրկին պատերազմ, կրկին առաջին շարքերում։ Դիրքերից դաշնակցական մյուս կամավորների նման չի իջել անգամ քարորյա պատերազմին հաստատված զինադադարից հետո։ Սեպտեմբերի 27-ին էլ պատերազմի լուրն առնելուց հաշված ժամեր անց մյուս կամավորների հետ միասին շարված էր Հանրապետության հիմնադիր Արամ Մանուկյանի արձանի մոտ։ Արցախյան 3-րդ գոյամարտի ժամանակ կամավորական շարժման վաշտի հրամանատար Մհերը առաջնորդեց դաշնակցական քաջերի արծիվներին դեպի առաջնագիծ, բայց այս անգամ տղաները ետ կգան առանց նրա։ Այստեղ հիմա զորավարություններն անցկացնում Կոտայքի մարզի մեր կամավորները, զորքը վարժություններ է կատարում բացազատման, անօթաչու թռչող սարքերի խոցման, տարբեր տեսակի զորավարություններ է անցկացնում։ Զորավարությունները նախատեսված են նրա համար, որ շուտ կազմավորենք վաշտը, երկրորդ վաշտը, և միանանք մեր առաջի վաշտին, քանի որ մեր առաջի վաշտը արդեն գտնվում է Արցախում։ Մհերը գնաց, բայց հիշատակը վառ է։ Նրա մասին հուշերը շատ են, այդ թվում մեր հեռուստաընկերության աշխատակազմի մոտ։ Տարբեր առիթներով Ամանորի ծրագրերում, երբ հավաքվում էինք Արցախի հողում, միշտ նա ներկա էր։ 2015-ին ու դրանից մի քանի ամիս հետո ապրիլյանն էր, հետո արդեն 2016-ի դեկտեմբերին, երբ ջերմ հարաբերություններ հաստատվեց իրենից շատ երիտասարդ ապրիլյանի հերոսների հետ։ Նա էլ շատ հուշեր ուներ։ Մի առիթով Մհերը հպարտ ոգևորությամբ էր խոսել Շուշիի ազատագրման ժամանակ թշնամու 3 հրասայլի դիմաց մեր 1 հրասայլով հաղթանակի մասին։ Մեր 500 մետր տարածքի վրա գալիս էր 3 հակառակորդի հրասայլ, մեր 10 կիլոմետր տարածքը պահում էր մի հրասայլ։ Ուժի տարբերությունը նաև եւ զինվածության եւ ֆորսորդական հրացանները են դուրս եկել առաջինը։ Զարուհի Սահակյան, Երկիրն այսօր։